Համենայն դեպս գործող օրենսդրության շրջանակներում սա մի ձևաչափ է, որտեղ քաղաքական ընդդիմությունը կարող է իր կողմից բարձրացվող հարցերը ուղղել եւ խորհրդարանական վերահսկողության շրջանակներում ստանալ պատասխաններ։ Պատասխաններ չտալը ինքնին եւս պատասխան է, բացի դա, հանրությանը հուզող բազմաթիվ հարցեր իրենց պարլամենտական համակարգում պետք է լուծումներ ստանան։ Սկսած մտահոգություններից եւ կասկածներից ավարտված կոնկրետ փաստերի շարադրմամբ, որոնք որ այս հանձնաժողովում պետք է քննության առարկա դառնան։ Եվ որքան էլ դառն է նախորդ փորձերը, երբ քննիչ հանձնաժողովները չեն կարողացել արդյունքներ արձանագրել, ավելին գրեթե չկա որևէ նախկին քննիչ հանձնաժողով, որ օրենքի շրջանակներում լիարժեք կարողացած լինի զեկույց ներկայացնի։ Մենք մտադիր ենք եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ կարծրատիպը կոտրվի եւ ունենանք ի վերջո հավաստիության բարձր մակարդակ ունեցող զեկույց։ Պարոն Մինասյան, իշխանական պատգամավորները անհատի ասում են, որ լավ հնարավորություն է իրենց համար, որ իրենք էլ են պատրաստական, բայց ամեն պահի փորձում են ցույց տալ, որ իրենք համաձայն չեն ձեր առաջ քաշած տեսակետների հետ եւ ամեն կերպ փորձում են արդարացումներ գտնել այն երևույթին, որը տեղի է ունեցել։ Այս պարագայում ինչպես է կարողանում միասին աշխատանք պատկերացնել։ Նախ արձանագրենք, որ միասին աշխատանքի ձևաչափը համագրված է ազգային ժողովի կանոնակարգ համագրական օրենքով։ Այն, որ օրինակ, քաղաքական մեծամասնությունը տորպեդահարեց ավելի շուտ հանձնաժողովի ստեղծումը եւ մեր հարձականքը եղավ ու իրենք արդեն ներկայացեցին իրենց տեկնացուներին, խոսում են այն մասին, որ որոշակի ազդեցություն այնուամենայնիվ ընդդիմությունը կարողացել է ունենալ։ Տեսեք, ի վերջո մենք նոր սկսում ենք աշխատել։ Հարցադրումները, որոնք ընդունվեց հանձնաժողովի այս որոշմամբ, չափազանց կարևոր են ելակետային աշխատանքները սկսելու առումով։ Համոզված եմ, որ այս հարցերից շատերի պատասխանները, երբ որ կգան, ուղղակի փաստերի ուժով, անկախ արդեն քաղաքական հայացքներից, մարդիկ պարտադրված են լինելու այդ հարցերին պատասխաններ տալ։ Բերեմ 1-2 օրինակ, որ ավելի պարզ լինի։ Տեսեք, Հայաստան համայնքական հիմնադրամի կողմից պետական բյուջեի փոխանցումները այնուամենայնիվ հստակեցված չեն։ Դրանք ի՞նչ փոխանցումներ են։ Անհատույց տրվել է պետական բյուջեին, հասկանալի է, որ 100 հազարից ավելի մեր հայրենակիցներ, ազգությամբ այլ քաղաքացիներ աջակցել են Հայաստանի եւ Արցախի, բայց արդյոք այդ միջոցները պետական բյուջե փոխանցելու իրավասություն հիմնադրամը ուներ թե չուներ, եւ եթե ուներ, ապա ի՞նչ կարող դա պետք է իրականացնել ու ինչպես պետք է հաշվետվություն տա բազմահազար նվիրատուների։ Ավարտված նրանով, որ կառավարությունը ի վերջո պետք է պատասխանի հարցերին, թե արդյոք այդ միջոցները երբին կներգրավել է որպես նվիրաբերություն, ինչպես որ հրապարակային ներկայացված է, ի՞նչ հաշվետվություն, ի՞նչ կարգով է հաշվետվությունը ներկայացնում, արդյոք ի վերջո այդ միջոցները ծառայել են իրենց նպատակին, թե չէ, թե այնուամենայնիվ եղել են չարաշահումը։ Հիմա այս պատասխանները որ կան, այս պատասխանները հաստ են, որոնց անկախ նորից են կրկնում քաղաքական իրենց հայացքների, նկատի առնելով իրենց հայտարարությունները, որ իրենք էլ են պատրաստ մինչև վերջ, մինչև փորձ հասկանալու, այդ փաստերը պետք է հստակ պատասխաններ ունենան։ Եթե խորհրդի անդամներին չեն ներկայացնում, որ ներերաշխիքը, որ այստեղ կներկայացնեն, այլ հաշվի առնելով այն, որ կա արդեն կանխակալ գնահատական Նիկոլ Փաշինյանի կողմից օգտվել փոսի նյութի վերաբերյալ, բայց վստահություն են հայտնում, որ այդ դիմանները նպատակային են։ Արցանագրենք երկու կարևոր փաստ։ Այո, մեր հարցումների մի մասը վերաբերում է նաև Հայաստան համայնքական հիմնադրամի կառավարման համակարգի օրինական աշխատանքին։ Դուք նշեցիք, որ խորհրդի առանձին անդամներ ծանուցված չեն եղել։ Այո, մենք էլ ունենք այդպիսի տեղեկատվություն եւ այս հարցումների մեջ դա կարևոր տեղ է գրավում։ Ինչու այնուամենայնիվ պատշաճ չեն ծանուցվել խորհրդի անդամները։ Եվ սա իդեպ ունի նաև իրավական որոշակի հետևանք։ Այդ թվում Ռոբերտ Քոչարյանը, չէ՞, նախագահ
Նախագահ Քոչարյանը, նախագահ Սարգսյանը, նաև խորհրդի այլ անդամներ հրապարակավ արտահայտել են իրենց տեսակետները եւ իրենց մտածումները, որոնք նույնպես քննության առարկա են լինելու այս հանձնաժողովում։ Մի օրինակ եմ բերեմ։ Դա մի կողմն է, հա, երբ որ հիմնադրամը արդյոք իր կարգավորումների շրջանակում է գործել, թե ոչ։ Իվերջո հիմնադրամի հիմնադիրը Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ հետեւաբար օրենքի շրջանակներում շատ ավելի բարձր ստանդարտների պետք է ինքը համապատասխանի։ Եվ եթե եղել են հիմնադրամում անձինք, կլինի գործադիր տնօրեն կամ վարչական որևէ ղեկավար, որ գործել է անփույթ, անպատասխանատու կերպով կամ կանխամտածված որոշակի ցուցումներով աշխատել, այս ամենը պետք է բացահայտվի եւ պատասխանատվությամբ ենթարկվեն այդ մարդիկ։ Ես այս պահին չեմ ուզում կանխակալ որևէ գնահատական հնչեցնել, որովհետեւ պատասխանները կունենանք, դրանք կվերլուծենք, մարդկանց կանչենք այստեղ քննության, ինչպես ես նշեցի, քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները իրենք էլ չարարկեցին, սկսած հանրապետության նախագահից, Նիկոլ Փաշինյանով, կառավարության անդամներով, մենք իրավունք ունենք և կարծում եմ գալու է նաև այդ ժամանակը, որ կանչելու ենք այստեղ քննության և հարցեր են հնչել։ Այդում նաև հիմնադրամի պատասխանատուներին են հարցեր հնչել։ Ինչու այն այնուամենայնիվ խորհրդի անդամներին չեք ծանոթացել։ Եվ եթե չեք ծանոթացել, ապա դրա հետևանքը դուք պատրաստ եք հասկանում եք ինչ է նշանակում։ Նյութական վնասից սկսած ավարտված բարոյական վնասով։ Եվ մի երկրորդ մասը կարևոր բանը արձանագրեմ, դուք ասում եք, որն է երաշխիքը։ Երաշխիքը նախ եւ առաջ այն օրենքով ամրագրված կարգավորումներն են, որ ի վերջո քննիչ հանձնաժողովի հարցերին պարտավոր են իրենք պատասխանել, իսկ պաշտոնատար անձին պարտավոր են ներկայանալ քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Մի բան եմ ավելացնեմ, հիմա շրջանառության մեջ է մեր խմբակցության կողմից դրված մի նախագիծ, որի էությունը հետևյալն է. քննիչ հանձնաժողովում սուտ իրականությանը չհամապատասխանող կամ կանխամտածված կամ անփույթ կերպով ապատեղեկատվության տրամադրելը համարվելու է քրեական հանցագործություն։ Եվ այս մեխանիզմների միջոցով մենք հնարավորություն ունենանք ավելի ամրացնել, ուժեղացնել քննիչ հանձնաժողովի դերակատարությունը եւ այն բոլոր հարցերը, որոնք հնչում են, կարողանանք դրանց սպառիչ պատասխաններ տալ։ Իսկ աուդիտի հետ կապված։ Աուդիտի հետ կապված, տեսեք, աուդիտի եզրակացությունը, որ տրվել է կազմակերպության կողմից, հետևյալն է. հիմնադրամի ֆինանսատնտեսական գործունեության մասով չունի երական վերապահումներ, բայց այս ծրագրի մասով աուդիտը ասել է, որ ես չեմ կարող ասել, արդյոք այնուամենայնիվ միջոցները, որոնք որ ներկայացրել է ֆինանսների նախարարությունը ըստ ուղղությունների, որ ծախսել է, այդ միջոցները իսկապես ծախսվել են այդ նպատակներով, թե ոչ, որովհետև աուդիտը գանձապետական հաշվների ստուգման իրավասության պոշտված չէ, բայց կա երկրում պետական մարմին, իդեմս հաշվի քննիչ պալատի, որը կարող է դա անել։ Ավելին, քննիչ հանձնաժողովը, որը օժտված է սահմանադրությամբ եւ կանոնակարգ օրենքով տրված լիազորություններով, ինքը նույնպես պետք է ներգրավի այդ աշխատանքների մեջ։ Դրա համար իմ կողմից հնչեց առաջարկը, որ հրապարակային երկուանելու են հաշվի քննիչ պալատին, նաև ներգրավի քննիչ հանձնաժողովի թե ընդդիմության եւ թե իշխանության падգամավորների, որպեսզի հավաստություն ունենան։ Քննիչ պալատը միջազգային ոչ որևէ բանը չի արել։ Դատելով այնուամենայնիվ ընթացիկ հաշվետվություններից, որոնք որ ներկայացված են, եւ նաեւ այն իրավիճակից, որ առայժմ գոնե հաշվի քննիչ պալատը դրա մասին չի ասել, ամենայն հավանականությամբ չի արել։ Մեր կարևոր խնդիրներից մեկը նաեւ դա է, որ հաշվի քննիչ պալատը, որը սահմանադրական մարմին է եւ ունի լիազորություններ, այս հարցում ստանձնի պատասխանատվություն դեռ եւ կարողանա ստուգել եւ արդյունքների մասին ասել մեզ բոլորիս ու հանրությանը։ Ժամկետները, պանոն Մերսյան, կառավարությունից տեղեկատվություն ստանալու եւ հիմնադրամից որքան են, որքան ժամկետ։ Առավելագույնը երկշաբաթյա ժամկետը նախատեսվում։ Մենք ակնկալել ենք եւ գրել ենք դրա մասին, որ ակնկալում ենք շատ ավելի շուտ դրամատրել տեղեկատվությունը, հաշվի առնելով նաև հանգամանք, որ արդեն փաստորեն 40 օր է, մոտ 40 օր է հանձնաժողովի աշխատանքը չի սկսվել ստեղության, այսինքն այս ծավալով աշխատանք չի եղել։ Ինչպես նշեցի, իշխանության կազմող մեծամասնության առաջնահերթին անգործության հետևանքով մենք այնուամենայնիվ ձգտելու ենք, որպեսզի
օրենքով նախատեսված 6-ամսյա ժամկետում այս հարցերի պատասխանները տալ, եթե հանկարծ ինչ-որ ձևով խոչընդոտներ հարուցեն կամ փորձեն ինչ-որ պայմաններ ստեղծել, որպեսզի հանձնաժողովը չկարողանա, նախ դրա մասին կբարձրաձայնենք, և երկրորդը դա ամբողջական հիմք է լինելու ժամկետի երկարացման պահանջով նորից մտնել, որպեսզի այս հարցերի պատասխանները լիարժեք ստանա։ Ես չեմ բացառում, որ ընթացքում խոչընդոտներից մեկը կարող է լինել այն, որ փորձեն կանոնակարգ օրենքով նախատեսված դեպքերում, օրինակ քրեական գործառույթը որևէ կոնկրետ հարցի վերաբերյալ, ինչը օրենքով նախատեսված հիմք է, որպեսզի հանձնաժողովը այդ հարցով այլևս չկարողանա շարունակել աշխատանքը։ Այս պահին նորից եմ ասում, չեմ ուզում կանխակալ մոտեցում ցուցաբերել, բայց եթե այդ գործիքը կիրառվի, մենք ունենք նաև դա հաղթահարելու այլ սխեմաներ եւս։ Իսկ պաշտոնապես ինչ են պատասխանել, որը պատկանավոր գրավոր դիմել էր եւ ոնց է բաշխվել, հա, ասենք 52 միլիարդից ավելի։ Չէ, այս պահի դրությամբ մեր մոտ չունենք որևէ նման պատասխան, լիարժեք։ Ավելին կա տարբեր հրապարակումներ, որ ֆինանսների նախարարությունը ցույց է տալիս, որ այդ գումարները ծախսվել են սոցիալական, առողջապահական եւ ենթակառուցվածքային ծրագրերի վրա, որոշակի համամասնությամբ, եւ ի լրում են նաեւ նախկինում կատարված ծախսումների, այսինքն բյուջեով նախատեսված ծախսումների, բայց պատերազմի հետևանքների հետ կապ ունեցող ծախսեր են եղել, թե ոչ։ Ըստ հայտարարությունների այդպես է, ըստ հաստի մենք պետք է աշխատանքի մեջ մտնենք եւ ստուգումներով բացահայտենք դա։ Մի պարզ օրինակ բերեմ, ես կարտացի, դուք լսեցիք նաեւ, օրինակ կարտացի, որ հիմնադրամի որոշումներից մեկում որևէ հղում չկա ռազմական դրությամբ պայմանավորված կամ պատերազմի հետևանքների մեղման ուղված հիմք է հանդիսացել այդ գումարների փոխանցումը։ Թեև կառավարությունը իր բազմաթիվ հայտարարություններում ասել է, որ այս գումարները ծախսվել են նպատակային եւ ռազմական դրության հայտարելու եւ պատերազմի հետևանքները մեղմելու ուղված ծրագրերին։ Հիմա մենք այս ամեն ինչի պատասխանը պետք է ունենանք։ Օրինակ արցախցիների սոցիալական աջակցություն տրվել է, չի տրվել, որտեղ մենք տեսնում ենք, հա։ Հիմա տեսեք, շարունակում են օրինակ հադրութի բնակիչները բողոքել, որ այդպես էլ իրենց նորմալ աջակցություն չի տրվում։ Տեսեք, շատ հետաքրքիր հարց տվեցի։ Եվ մեր հարցերից մեկ իր միջայլոց վերաբերում է դրան։ Օրինակ, մեր հայրենակիցներին ցուցաբերված սոցիալական աջակցությունը հիմնադրամի նպատակներին համապատասխանում է, թե չէ։ Եթե համապատասխանում է, դեպքում չես կառավարությանը տվել, կառավարությունն է տարել տվել այդ մարդկանց։ Եվ եթե տվել է, ապա այդ շարունակական բնույթ ունի, արդյոք կառավարությունը իր այլ ռեսուրսներից էլ է բերել այդտեղ դրել եւ մեծացրել է բյուջեն, որպեսզի կարողանա ծրագիրը անդրադ դարձնի։ Թե պարզապես անհրաժեշտ էր, որպեսզի օրինակ կառավարության PR-ն անել, որ մեր հայրենակիցներին այս ծառայություններն ենք մատուցել, սոցիալական աջակցություն ենք ցուցաբերել եւ այլն։ Դե իսկապես կա խորտում չարաշահման մեծ ռիսկ եւ առարկայական չարաշահման դեպքեր։ Այս ամենի հարցերը, այս բոլոր հարցերի պատասխանները մենք այս աշխատանքի ընթացքում պետք է ունենանք։ Եթե չունեցանք, նշանակում է հանձնաժողովը իր արժիվ դրված խնդիրը չկարողացել լուծել։ Եվ մի ճշտ օդիտի մասին, դա այս վերջին օդիտի մասին է խոսքը։ Արդեն արդեն հրապարակված ընդհանուր եզրակացումն է, հրապարակված ընդհանուրը կա, որով ասում է, որ աուդիտը ասել է, որ ֆինանսատնտեսական գործունեության մասով էական վերապահումներ չունենք, բայց կոնկրետ ծրագրի մասով մենք ունենք որոշակի վերապահումներ, քանի որ չենք կարող հաստատել այնուամենայնիվ այդ ուղղություններով են կատարվել ծախսումները, թե ոչ։ Չէ, ոչ թե միջազգային կազմակերպության, այլ միջազգային խմբի մեջ գտնվող աուդիտորական կազմակերպությունը։ Շնորհակալություն։